Հողնյալ ինձ մեր Տեր Իսուս Քրիստոսը սիրելիներ, փառավոր մի հայրը, որ Թին Սուրբ Հոգին ամեն։ Շնորհակալ ենք Տիրոջից իր մեծ ողորմության համար, իր ներկայության համար։ Եվ շնորհակալ ենք Տիրոջից իր յուրաքանչյուրիս համար, որ մենք իրար տեսնում ենք, իրար հետ աղոթք ենք անում, իրար հետ Սուրբ Գիրքը կարդում ենք, լսում ենք, իրար հետ ցավակից լինելով աղոթք ենք անում մեր անձերի, մեր փրկության համար, մեր ընտանիքների, մեր ազգի, մեր եկեղեցու համար, Փառք Տիրոջես բաների համար։ Շնորհակալ ենք Տիրոջը նաև, որ ինքը լսում է մեր աղոթքները և պատասխանում է, Փառք Տիրոջը դրա համար։ Սակայն այս շաբաթը, սիրելիներ, դուք գիտեք, կոչվում է առաջավորած պահք, և այս պահքի ընթացքում մենք տեսնում ենք, որ եկեղեցին 4 օրեր ավետարանի ընթերցումը արգելում է, ասում է՝ մի կարդացեք, չկա ճաշու ընթերցումներ, չկա, և որն է դրա նպատակը։ Ընդհանրապես պահքը, գիտեք, այս առաջավորած պահքը ոնց առաջացավ, երբ որ Գրիգոր Լուսավորիչ մեր հայրապետը դուրս եկավ խոր վիրապից, այնուհետև ժողովրդին պատրաստելու համար պահքի օրեր որոշեց, որպեսի ժողովրդը պատրաստվեր մկրտության, Քրիստոսը ընդունելու, բժշկության, բժշկվելու, և ահա այս մեկ շաբաթյա պահքը եղավ, և սա եղավ մեծ պահքից առաջ, դրա համար կոչվում է առաջին կամ առաջավորած պահք։ Երբեմն մենք ասում ենք Սուրբ Սարգիսի պահք նաև, որովհետև համընկնում է շաբաթ օրը մեր սիրելի զորավարի օրվանը, և թող իր բարեխոսությունն է լինի մեր ազգի համար։ Եվ այս պահքի ընթացքում Հովնան Մանդակունի հայրապետը մեզ ասում է, գիտեք, ասում է, երբեմն կենտրոնանում եք ուտելիքային բաների վրա, մոռանալով կարևորագույնը։ Իհարկե, եթե մենք ուտելիքային ողկրամոլությամբ տարապող մարդիկ ենք և ինչ-որ բաներից այսպես չենք հագենում ագահաբար, պիտի մենք դրա հարցերը լուծենք ոչ միայն պահքի ընթացքում, այլ ընդհանրապես սովորելով զսպվածություն։ Բայց այս պահքի շրջանակներում Աստված եկեղեցու միջոցով մեզ մղում է ավելի անձնակնության, որովհետև եթե մենք ինչ-որ ուտելիքներ չուտենք, բայց մեր սրտի մեջ մնա, պահենք ողակալություն, հպարտություն, նենգություններ, տեսակ-տեսակ ատելություններ, աններողամտություններ, եթե մենք պահում ենք մեր սրտի մեջ, մեր պահքը ինչքան էլ մենք չուտենք նշանակություն չունի։ Սրա համար մեզ մղում է մեր հայրապետը Հովնան Մանդակունին, ասում է՝ դու քննեցեք ձեր անձերը և տեսեք, թե ինչ բաներ կա ձեր կյանքի մեջ, որ Աստծուն դժվար է գալիս, Աստծուն տհաճ է, և այդ բաներից ազատագրվեք։ Ամեն։ Եվ այս կարճ օրերի ընթացքում, այս պահքի, այս կարճ պահքի ընթացքում եկեղեցին չի կարդում հատկապես ավետարանը նաև այն պատճառով, կամ պատճառներից մեկը այն է, որ մեզ ասում է՝ լավ, դուք այդքան կարդացիք, ստե նստածներդ գուցե 10 անգամ եք կարդացել Աստվածաշունչը, 1000 անգամ, 100 անգամ, չգիտեմ, Աստված գիտի ու դուք, ասում է՝ ինչպես եք ապրում ձեր կարդացածը, ասում է՝ 4 օր բան մի կարդացեք, քննեք, տեսեք, թե ինչպես ապրեցիք կամ ձեր կարդացածը։ Ես հիշում եմ 1988-89 թվերին մեծ արթնություն էր Հայաստանում, և եղբայրներից, քույրերից էլ կհիշեք, հոգևոր շատ մեծ արթնություն էր։ Եվ այս արթնության պատճառներից մեկը այն էր, որ մարդիկ Սուրբ Հոգու ձայնը լսում էին, տեսնում էին իրենց սխալները, իրենց մեղքերը, ձգտում էին դեպի Աստված, գալով Աստծուն, մենք այդքան էլ գիտելիքներ չունեինք, սիրելիներ, Աստվածաշունչ գրեթե չէր հրատարակվում, Նոր Կտակարան հազվագյուտ գիրք էր այդ ժամանակ, և մենք շատերս չունեինք, գիտելիք չունեինք, չէինք կարդում, բայց այդ արթնության օրերին մենք լսում էինք Աստծո ձայնը, և մեր մեջ կար սեր Աստծո հանդեպ, մեր մեջ կար սեր միմյանց հանդեպ, մեր ժողովրդի հանդեպ, անկախ նրանից նա անհավատա, հավատացյալա, մենք սեր ունեինք միմյանց հանդեպ, և այդ սերը զարգանում էր, ծաղկում էր ու պտուղ էր տալիս։ Հետագայում շատ գիտելիքներ լցվեց Հայաստանում,
աստվածաբանական, տեսակ տեսակ խմբավորումներ իրենց տեսանկյունները բերեցին, տարատեսակ այսպես գիտելիքներ լցվեց Հայաստան, և ոմանք շփոթվեցին, ոմանք մտածեցին, իրենք արդեն ամեն բան գիտեն, բայց եկեղեցին մեզ կանգնեցնում է այս փոքր պահքի, կամ առաջավորած պահքի ընթացքում մեզ ասում է սպասեք, տեսեք ինչպես եք ապրում ձեր հոգևոր կյանքը։ Եթե մենք անկեղծ լինենք սիրելիներ և հետ շրջվենք մեր անցյալին, այսինք քրիստոնեական անցյալը նկատի ունեմ, ոչ թե մինչ քրիստոնյա դառնալը, ինչքան բաց թողումներ ունենք, ինչքան սխալներ ունենք, ինչքան տեղեր կա, որ Աստված մեզ խոսեց և մենք չլսեցինք Աստծո ձայնը, ինչքան տեղեր մեզ ասեց Աստված մի արեք և մենք արեցինք, Աստված ասեց այսպես արեք ու մենք չարեցինք, ճիշտ ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը պատմեց այդ առակը, հիշում եք երկու եղբայրների առակը, որ հայրը ասեց, գնացեք այսինչ բանը արեք, մեկը ասեց, չեմ գնալու, բայց հետո զղջած գնաց, այն մեկն էլ ասեց, կգնամ ու չգնաց։ Եվ մենք ճիշտ այսպես երբեմն Աստծո հետ ինչ-որ բաների մեջ ենք, մեր փոխհարաբերությունները, եթե անկեղծ նայենք, տեսնենք, որ կատարյալ չի այդքան էլ մեր փոխհարաբերությունը Աստծո հետ։ Իսկ կատարյալ փոխհարաբերություն նշանակում է կատարյալ նվիրում, Աստծո դիրքը միշտ հաստատուն է, սիրելիներ, Աստծո դիրքը միշտ հաստատուն է, բայց մեր դիրքն էլ պիտի քննենք, տեսնեմ իմ նվիրումը Աստծուն ինչքանով է կատարյալ, իմ անձի ուրացումը ինչքանով է, իսկ անձի ուրացում ինչ ենք հասկանում, անձի ուրացում նշանակում ենք, իմ անձը չկա, ես ծառայում եմ Քրիստոսին, ես ծառայում եմ իմ հավատակից եղբայրներին ու քույրերին, անձի ուրացումը դա է, բայց քանի դեռ մեր անձը կենթանի է, մենք ուզում ենք, որ մեզ ծառայեն, մենք ուզում ենք, որ մեր նպատակները իրականանա, մենք ուզում ենք մեր ցանկությունները իրագործել, սա մեր անձն է, բայց երբ որ անձը չկա ու մենք նվիրված ենք Քրիստոսին, խոսիր ինձ Տեր, ասում ենք, ինչ ես ուզում, որ ծառատանի, եւ անում ենք, եթե նվիրումը կա, բայց եթե նվիրումը չկա, Աստված ինչ էլ ասի, ոնց էլ ասի, ամպերի միջից այսպես դղրդյուններով ասի, ինչպես Սինայի վրա այսպես դղրդոցներով, եթե այդ նվիրումը չկա, սերը չկա, մենք երբեմն նույնիսկ կուրք կարող ենք սարքել, ինչպես Իսրայելը սարքեց, երբ որ տեսավ Մովսեսի ուշանալ, այդ կուրքը սարքեցին, ոսկե հորթը սկսեցին պաշտել, եւ այսօր մենք տեսնում ենք մեր իրավիճակը քրիստոնեական, սիրելիներ, տեսնում ենք, եթե իհարկե տեսնում ենք, արդյոք այսօր մեզ էլ չի վերաբերվում տիրոջ խոսքերը, դուք ինչու ինձ Տեր, Տեր եք ասում, բայց իմ ասածները չեք անում, եւ այս ընթացքում մենք պիտի տեսնենք, սիրելիներ, բանը ինչի, ստեք կգանք կնստենք Հովիկ եղբայրը Քարոզին, Լևոն եղբայրը Վարդան եղբայրը, Համլետ եղբայրը, բանը նա է, մենք որ կարդում ենք կամ Քարոզը լսում ենք, եւ ինձանից սկսած, ինչպես ենք մենք անդրադարձնում մեր լսածը եւ կարդացածը, շատ հաճախ կարող է մենք ականջներ ունենք, լսում ու չենք լսում, ուշադրություն դարձրեք, թե ինչպես եք լսում, ասում է Աստծո խոսքը, ինչպես ենք լսում, Տեր, խոսիր ինձ, ես ուզում եմ լսել, ինչ ես դու ինձ ուզում ասել, եւ Տերը մատը դնում է, ասում է, այսինչ բանը այսպես պիտի անես, եւ դու տեսնում ես, որ այդ ինչ բանը, որ Աստված ասում է այսպես արա, ինքը քեզ ասել է շատ շուտ, բայց չես արել, քանի ուշ չէ, խոնարհվիր տիրոջ առջև, եւ արա այն, ինչ որ ինքը ասում է արա, եւ իր ասածները բնավ դժվար բան չէ, Հովհանես առաքյալ ասում է, իր պատվիրանները բնավ ծանր բաներ չեն, եթե սեր ունենանք և նվիրում ունենանք Քրիստոսին, հավատացեք այնքան հեշտությամբ, թեթևությամբ մենք կանենք ամեն բաները, ինչ որ պատվիրում է Աստված, իսկ Աստված, հավատացեք, մեր ուժերից ավել մեզ երբեք բան չի պատվիրի, թող օրհնյա լինի մեր Տերը, իր սքանչելի սիրո համար, իր ողորմության համար, իր անսահման սիրո համար, որ մենք չենք կարա մենք նույնիսկ բառերով որոշակի նկարագրել, որոշակի ասում ենք, բայց թե ինչքան մեծ այրասերը Տերը թող դա մեզ հասկանալու,
Այսօր էլ շնորհ տա այդ սերը գնահատելու եւ այդ սերը հիշում եք Պողոս առաքյալ ինչ էր ասում, ասում է Քրիստոսի սերը ինձ մղում է, ստիպում է, որ ես անեմ Քրիստոսի ուզածը։ Իր սերը մղում է, իր սերը ստիպում է, ի՞նչ է այդ սերը, գիտեք։ Մենք շատերս նայում ենք խաչին եւ խաչի այս մասն ենք տեսնում, բայց խաչը նայելուց մենք պետք է Քրիստոսի սերը տեսնենք առաջի հերթին։ Այս անարգ գործիքի վրա, որ մահվան գործիք էր, Քրիստոսը դարձեց կյանքի գործիք, փրկության գործիք, փրկության նշան, որովհետեւ ին այս խաչի վրա գանվեց մեր Տերն ու Փրկիչը։ Ինչի համար, որովհետև սիրեց ում, Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց։ Նաև ասում է, որ Քրիստոսը սիրեց եկեղեցին եւ իր արյունով գնեց։ Իսկ ավելի մեծ սեր չկա, քան այն սերը, որ մեկը իր անձը դնում է մի ուրիշի համար։ Եվ ենելում համար սիրելին էր, մենք լավը չենք, որ Քրիստոսը իր անձը դրեց կամ սիրեց, սիրելու բան էլ չենք ընդհանրապես աշխարում ժողովուրդները, բայց Աստված սիրեց, որովհետև պատճառներից շատ չնչին գիտեմ, շատ բաներ չգիտեմ, բայց պատճառներից մեկը գուցե նա էր, որ իր նմանությունը եւ իր պատկերը կար մեղավոր ժողովրդի վրա, չնայած ապականված էր, բայց սիրեց եւ ասում է, մինչդեռ մենք թշնամի ենք Աստծուն, հիշում եք առաքյալի խոսքերը, մինչդեռ մենք մեղավոր էինք, Քրիստոս այդ ժամանակ մեռավ, մենք լավը չէինք, հասկանանք այս բանը, սիրելիներ, հպարտություններս ու գոռոզություններս դնենք մի կողմ եւ խոնարհվենք Քրիստոսի խաչալի առջև, ասենք Տեր, շնորհակալ եմ, որ ին նման մեղավորի համար դու խաչի անարգ մահը անցնարար։ Դու որ ամբողջտի ես երկը ստեղծող Աստվածն ես, դու որ ստեղծել ես երկինքը եւ երկիրը, ծովն ու ցամաքը եւ ինչ որ նրանցում կա, տեսանելի եւ անտեսանելի, երևելի եւ աներևույթ, դու ամեն բաները ստեղծող արարիչ Աստվածը մի օր մարդացար եւ Աստված մարմնով հայտնվեց իր երկրի վրա։ Մենք մի ամիս առաջ համարյա նշեցինք մեր Տիրոջ Սուրբ Ծննդյան օրը, մենք նշեցինք, ուրախացանք, քեֆեր արեցին, բայց ինչքանով է Տերը կենթանի մեր կյանքի մեջ, այս է այսօր մեր ազգի համար առաջին մեծ խնդիրը, ինչքանով է Քրիստոսը իր ազգի, հայ ազգի համար կենթանի։ Մենք այսօր կարող ենք զատիկը նշենք եւ չհավատանք Հիսուս Քրիստոսի հարությանը, մենք այսօր կարող ենք ծնունդը նշենք Քրիստոսի Սուրբ Ծնունդը, բայց չհավատանք նրա մարդանալու, չհավատանք, որ նա Աստված է, Աստված, հզոր Աստված, Սուրբ Աստված, արարիչ Աստված, որ մարմնով հայտնվեց երկրի վրա, նա հայտնվեց Մսուրի մեջ, այնտեղ, որտեղ կենթանիներն էին, նա կարող էր հայտնվել այլ շքեղ պալատներում, բայց հայտնվեց հենց այդտեղ, որ մենք տեսնենք Աստծո մեծությունը, սրբությունը եւ նրա խոնարհությունը։ Նա կարող էր մեզ բոլորովին ուրիշ ձևով գնել այդ մեղքից, մահից, դժողքից, բայց նա ընտրեց անարգ մահը, խաչի մահը, զազրելի մահը, եւ դրանք մեր մեղքերն էին։ Ոմանք մտածում են, հրեաները խաչեցին Հիսուսին, այո, այնտեղ թե հրեաներ կային, թե ամեն ազգերից կային, եւ այսօր էլ մեր քահանաներից մեկը ասեց, Հիսուսին խաչում էին մեր մեղքերը։ Մեր Մուրադ եղբայրն էլ ունի մի գեղեցիկ բանաստեղծություն, ասում է, մեր մեղքերը մեղ դարան եւ խփվեցին քո ձեռքերի մեջ, եւ այդ ձեռքերը տարածվեցին, որ գրկի մեզ, եւ այն բերանը, որից դուրս էր եկել օրհնություն, բժշկություն, հարություն, ծարավեց, ծարավ էր մեր փրկությանը։ Թող Տերը մեզ ողորմություն անի, սիրելիներ, այս պահքի օրերին մենք էլ ավելի հասկանանք Քրիստոսի սերը, Քրիստոսի աստվածությունը եւ նրա մարդանալը, նրա մեծությունը, նրա սրբությունը եւ նրա խոնարհությունն ու նվաստացումը, որ ինքը անձամբ արեց եւ շատ շատ դժվար բան էր։ Այսօր գնացեք մի որևէ պաշտոնյայի, հեռու չգնանք մեր երկրում, Հայաստանում, ասեք մի հատ,
Ոնց ասեմ, հավաքարարի խալաթ հագի եւ գնա ավլի քո հիշոր ոնց գրասենյակի դուռը։ Հանեց մի հատ կնայի քեզ, բայց Քրիստոսը լինելով ամբողջ տիեզերքի արարիչ Աստվածը խոնարհվեց, ծառայի կերպարանք արավ, ծառայեց, նույնը պատվիրեց ինձ ու քեզ։ Ես ասեմ ձեր մեջ եմ, ոչ թե տանտիրոջ նման, այլ սպասավորի։ Ծառայեց, լվաց աշակերտների ոտքերը, թողնյալ լինի մեր Տերը։ Ամեն։ Եվ եկեղեցին սիրելիներ մի հետաշտիր բան է անում, այս օրերին, որ ավետարան չենք կարդում, այլ քննում ենք, թե մենք ինչպես վերաբերվեցինք Աստծո ասասներին, արեցինք կամ չարեցինք, ուրբաթորը կարդում է, ինչքան հիշում եմ ուրբաթորը, կարդում է Հովնան Մարգարեի գիրքը։ Շատ հետաքրքիր մի պատմություն է, բոլորդ գիտեք Հովնան Մարգարեին, որ դարեր առաջ Աստված հետը խոսեց, ասեց Հովնան, գնա Նինվե, Ասորեստանի մայրաքաղաքը, եւ քարոզիր այնտեղ մարդկանց ասա, որ ապաշխարեք։ Ապաշխարել նշանակում է դարձի գա, եկեք ձեր չար ճամփեքից, ձեր մեղքերից, որ լավ գիտեք այդ ինչ բանը մեղքա, շրջվեցեք եւ գնացեք տիրոջ ճամփաներով։ Հովրանը այս մարգարեն լսում է Աստծուն, սիրելիներ, նա ճանաչում է Աստծուն, նա Աստծո զավակ է եւ Աստծո ձայնը շատ պարզ լսում է, նա հասկանում է, թե Աստված իրենից ինչ է ուզում եւ ինչ պատճառներով, չեմ ուզում շատ մանրամասնենք, բայց ինչ պատճառներով չի գնում Աստծո ասածը կատարելու։ Բոլորովին այլ մի ուղղությամբ, փոխանակ Նինվե գնա, բոլորովին այլ ուղությամբ գնում է Թարսիս։ Նավի վրա սենյակ է վարձում, մտնում է նավի խուցը ու քնում է հանգի իստիրա համար, կարծես ամեն ինչ լավ է, եւ մենք ճիշտ մեր սիրելի Հովնան Մարգարեի նման ենք երբեմն։ Երբ որ մեր երկիրը այսօր դժվարին վիճակներով է անցնում, Երեմիա Մարգարեն ասում էր, Երանի ասում էին, գլխիս մեջ ջրեր լինեին, որ ես գիշեր ու ցերեկ աղաղակեի իմ երկրի սպանվածների համար։ Եվ մենք այսօր Հովնանին նման շատ ժամանակ Աստված մեզ ասում է աղոթք արա, Աստված մեզ ասում է ինչ բան արա, մենք այնպես չենք ուզում անենք, ինչ պատճառներից դրդված։ Փախչում ենք, գնում ենք, թաքնվում ենք, թզենու տերևներ ենք կարում, տարբեր բաներ ենք անում, այսպես ծածկվում ենք Աստծուց, բայց Աստծուց որտեղ կարող ենք ծածկվել? Անհնար է, չէ՞։ Ասում եք գնամ Սարը ընդեղ է Տեր Աստված, իշնեմ ծովի ներքը ընդեղ է, ուր գնամ քեզանից, ուր կարող եմ գնալ? Աստծուց չենք կարող փախչել, այլ կաննել եւ ապաշխարել։ Եվ Հովնանը գիտեք, այսպես քնած եւ ամբողջը ծովի մեջ փոթորիկ սկսվեց, որովհետև Աստված թույլ տվեց, որ այդ փոթորիկը լինի, ծովին հրամայեց եւ ծովը փոթորկեց, որովհետև արարիչն է հրամայել, իր ստեղծողը, ոնց կարա ծովը չլսի։ Եվ ծովը տակնու վրա եղավ եւ նավաստիներն ամեն ինչ արեցին, որպեսի նավը չխորտակվի, տեսան չի լինում, խորտակվում են, խեղդամավ պիտի լինեն ջրերի մեջ, ասին ամեն մեկս մեր Աստծուն կանչենք։ Տարբեր երկրների նավաստիներ էին, ամենքը իրենց կուրքերի անուններն էին կանչում, բայց ծովը գնալով սաստկանում էր։ Վերջապես ասեցին այ մարդասին, են խցի մեջ մեկը քնած է, գնանք իրան էլ արթնացնենք, տենանք ով է, գուցե ինքն էլ իր Աստվածը ունի, նա էլ կանչի, մի բան կլինի, էլի ծովը կխաղաղվի։ Եվ գնացին Հովնանին, բերեցին, Հովնանն ասեց, ես եբրայեցի եմ, պաշտում եմ երկինքը, երկիրը ստեղծող Տիրոջը, եւ ինքը խոստովանեց, որ այդ ծովի փոթորիկը իր պատճառով է։ Փառքաս, փառքաս, որ ծովի փոթորիկն է։ Մեր Լևոն եղբոր Քարոզը այն օրը լսեցի, ասեց, ես այստեղ ու ընդեղ նայելու փոխարեն մի հատ հլա ինքս ինձ անդրադառնամ։ Բոլոր մարդիկ են սխալ, սիրելիներ, մենք էլ, բոլորս էլ սխալներ ունենք, բոլորս էլ մեղքեր ունենք, գիտակցաբար թե անգիտակցաբար, բայց մենք ինքներս մեզ նայենք։ Այս Հովնանը ինչքան սքանչել է, Մարգարեն ես շատ սիրում եմ, ինչ առումով նաև, որ ինքը
Անկեղծորեն տեսա, որ իր սխալի պատճառով այդ փոթորիկը։ Գուցե իմ եւ քո սխալի պատճառով այն ինչ-որ հարցեր, ինչ-որ դժվարություններ, որ առաջացել է երկրի վրա։ Ես չեմ ասում, թե մենք ինքներս մեզ կենտրոն դարձնենք։ Մտածենք, մենք ենք, որ կան իմ պատճառով լավ է, իմ պատճառով վատ է։ Չէ, դեռ չմտածենք, բայց հնարավոր է իմ սխալներն էլ ազդում են ինչ-որ մի բանի վրա։ Իմ մեղքերն էլ ազդում են իմ անձնական սրբության կյանքի վրա, իմ ընտանիքի, իմ ազգի, իմ եկեղեցու, իմ անձնական սխալներն ու մեղքերը։ Եկեք ասենք մեղա Աստծո։ Այս օրերը մեղագալու օրեր են, սիրելի վեր։ Ես չգիտեմ, դուք ինչ մեղքեր ունեք գործած, կամ որ հիմա գործում եք, կամ մտածում եք անգամ, կամ խոսում եք, կամ դուք էլ չգիտեք, թե ես ինչ մեղքեր ունեմ, բայց Աստված գիտի։ Ու մենք էլ երբեմն շատ լավ գիտենք, թե ինչ կա մեր կյանքի մեջ։ Ոչ միայն մեղագանք, այլև Տիրոջից շնոր խնդրենք, որ իջեցնի մեր վրա, եւ մենք ընկալենք այդ շնորը եւ հրաժարվենք այդ մեղքից, այդ սխալից, այդ չար սովորությունից։ Եվ այս հովնանը որոշում կայացրեց, որ իրեն քցեն ծովի մեջ։ Ասեց, քցեք, պրծեք, դատաստան արեց ինքը իրեն։ Այս նավաստիները վախեցան, բայց վերցրեցին եւ քցեցին հովնանի ջուրը, ի վերջո։ Տեսանել հնար չկա, ճար չկա, հովնանին քցեցին ջուրը, ծովը հանդարտվեց։ Հիմա մի ուրիշ երևույթ տեղի ունեցավ, Աստված հրամայեց, եւ մի հսկա ձուկ կուլ տվեց հովնանին։ Շատ տարօրինակ մի վայրի մեջ հայտնվեց հովնանը, բայց ինչի համար? Իր անհնազանդության համար։ Մենք էլ շատ ժամանակ, սիրելիներ, հայտնվում ենք տարատեսակ նեղությունների մեջ։ Ասեմ ձեզ, որ դրանք կարող են լինել Աստծո թույլ տվությամբ, դրանք կարող են լինել նաև մեր մեղքերի պատճառով։ Ինչ որ նեղության մեջ ես հայտնվել, քննիր մի հատ քո անձը։ Գուցե քո սխալները, քո մեղքերը բերել են դրան հասցրել, Աստծուն չհնազանդվելը, Աստծո ասածները չանելը, քննիր քո անձը։ Եվ հովնան այս գետի փորի մեջ մի աղոթավայր ստեղծեց։ Ահավոր տեղ է եղել, էլի, ես դից չեմ եղել, բայց շատ դաժան տեղ է եղել։ Ասում է ծովախոտերը, ասում է քախից փաթաթված, տարապած մի վիճակի մեջ, գետի փորի մեջ, չգիտեմ, լույս էլ չի եղել երևի, որևէ լույսի նշույլ։ Հա, եւ հովնանը շատ հետաքրքիր մի բան արել, որ այս պահքի օրերին, առաջավորած պահքի օրերին, թող Տերը մեզ ողորմություն անի այս բանը հասկանալու։ Նախ ուզում եմ Աստծո արածը մի քիչ նայենք։ Օրինակ Աստված կարող էր ընտրել, ինչ մարգարե ասենք, այդ ժամանակով որևէ մարգարե ընտրել, ասել հովնանը խելոք չմնաց, անհնազանդ գտնվեց, այլ հովնանը մեզ պետք չի, հովնանը չի գնա երբեք Նինվե։ Նիքիա դու գնա, կամ Օֆսե մարգարեին ասեր, կամ են Նյուսին ասեր, բայց այդ Աստված այդպես չարեց։ Աստված չեր ուզում, որ Նինվեն ապաշխարի, բայց իր զավակը մնա անապաշխար։ Աստված ուզում է, թե իր զավակը փոխվի, եւ թե նինվոյացիները։ Իսկ դուք գիտեք, որ Ասորեստանը Աստծո ժողովուրդ չէր։ Էլի Աստծո ստեղծած ժողովուրդն է, բայց Իսրայել չէր։ Աստված ուրում է, տեսնում ենք, նրանց հոգնել է անում, ասում է, ես պիտի կործանեմ, որովհետեւ չարիքը ավելի շատացել է Նինվեի մեջ։ Բայց հովնան գնա ասա, հովնանը չի գնում, Աստված ուրիշ մի հովնան չի ընտրում։ Աստված սպասում է, հովնան այն գնում է նեղությունների մեջ իր սխալի պատճառով։ Եվ մինչև այն ժամանակ, երբ նեղության մեջ կարևոր քայլը հիմա կասեմ, ինքը անդրադառնում է Աստծուն։ Ինչ ենք անում մենք, երբ որ հայտնվում ենք նեղության մեջ։ Ում ենք դիմում։ Իմ կյանքում եղել է, որ ես քննել եմ, տեսել եմ, հենց նեղություն եմ ունենում որևէ, կամ ունեցել եմ, անմիջապես մարդկային գործոնն է մեջս գալիս, ինչ-որ հույսս գցում եմ այս ինչ մարդու վրա, այն ինչ մարդու վրա։ Մարդ եմ էլի, կարող է այդ մարդը վեր կենա, մի օր գնա Իտալիա կամ Ամերիկա, ինչ պիտի անես։ Մեր հույսը նեղության մեջ Աստված պիտի լինի, որովհետև ինքը խոստում ունի, սիրելիներ, ասում է նեղության մեջ ես հայտնվել։ Տեսեք, չի ասում, թե ում կողմից է դա, Աստծո կողմից թույլ տրված նեղություն էր, չարի կողմից է հանդիպել այդ նեղությունը, քո անձնական սխալների պատճառով է այդ նեղությունը։ Աստված ասում է, նեղության մեջ ես,
կանչիր ինձ, ես քեզ կհանեմ, դու ինձ կփառավորես։ Եվ Հովնանը ճիշտ այդ քայլը արեց իրեններ։ Եվ այս պահքի օրերին մենք եթե նայում ենք, թե ինչ որ բաներ անհնազանդ են եղել, մենք Հովնանի այս վիճակից դաս առնենք։ Տեսնենք, որ Հովնանը չհուսահատվեց, չասեց, ես այլևս վերջ, էլ Աստված ինձ չի լսի, անգամ այդ ամենանեղ, ամենածանր վիճակի մեջ, ցկան փորի մեջ ինքը աղոթք արեց։ Դու եթե հիմա որևէ նեղության մեջ ես, չգիտեմ ինչից է առաջացել այդ նեղությունը, քո մեղքերի, քո սխալների պատճառով, թե ինչ-ինչ պատճառներով, դու կարող ես ահաղակել տիրոջը, դու կարող ես խոնարհվել տիրոջ առջև, իսկ եթե տեսնես, որ այդ նեղությունը քո մեղքի պատճառով է, անկեղծորեն զղջա, ում առջև, քեզ սիրող երկնավոր Հոր առջև, և նա պատրաստ է ներելու, ինչպես Հովնանին, պատրաստ է գործելու քեզ հետ, շարունակելու իր փոխհարաբերությունը քեզ հետ, եթե դու միայն խոնարհվես։ Ճիշտ այդ վիճակը ունեցավ Հովնանը, և կուզեմ, որ ավարտից առաջ ես Հովնանի աղոթքը կարդանք, և մենք էլ աղոթք անենք սիրելիներ, որ Տերը մեզ էլ ողորմություն անի, մեզ էլ ների, մեզ էլ բժշկի, ազատագրի այն սխալներից, այն չար սովորույթներից, այն մեղքերից, որ մենք մեր անհնազանդությամբ Աստծո առջև գործենք։ Մարդ ենք էլի, հասկացանք, մեղք ենք գործել, սխալ ենք արել, բայց զղջումը, Աստծուն աղաղակելը, հույսներս դեպի Աստված հաստատուն պահելը շատ կարևոր է։ Նա մեր երկնավոր Հայրն է, նա միշտ պատրաստ է իր զավակի ձայնը լսելու։ Մինչև այս պահքի օրը սկսելը, հիշում եք եկեղեցին կարդաց Եսայի մարգարեի գիրքը։ Աստված ինչ ասեց իր ժողովրդին, ասեց, դուք չկարծեք իմ ականջները ծանրացել ձեր աղոթքին։ Հայոց աշխարհ, եղբայրներ ու քույրեր, մենք, սիրելիներ, չկարծենք, որ Աստծո ականջները բթացել կամ ծանրացել և Աստված չի լսում։ Ոչ, Աստված միշտ է լսում, հնարավոր է ինքը լռում է, բայց այդ լռելու պատճառը մեր մեղքերն են։ Ձեր մեղքերը, ասում է, պատնեշ են, արգելք են, և դա չի թողնում, որպեսի ես լիարժեք պատասխանեմ, թող Տերը ողորմի մեզ, որ մենք մեր մեղքը տեսնենք, սխալը տեսնենք, զղջանք, ապաշխարենք, և տիրոջից, հլա տեսեք ինչ մեծ բանակ է, կեսօր մեր Հայոց բանակի օրն է, չէ, Աստված թող պահպանի մեր զինվորներին, սահմանները նաև իր Սուրբ Արյունով, իր ողորմությունով, իր խաչով և հրեշտակներով, և նաև մենք ենք բանակ, սիրելիներ, Քրիստոսի բանակը, հոգևոր բանակ, և եթե ես մեր բանակ արթուն լինի, զգաստ լինի, իր դիրքի մեջ լինի, թշնամին կվախենա մոտենալ, և տիրոջ օրհնությունը, զորությունը կլինի մեր հետ, մեր մեջ ու մեր վրա։ Հիմա կարդանք Հովնանի աղոթքը, զարմանալի մի տեղից արված, ինչքան կարդում եմ, ենքան ինձ զարմացնում ես աղոթքը։ Այն ժամ Հովնանը ձկան փորից աղոթեց իր Տեր Աստծուն և ասեց, իմ նեղության մեջ տիրոջը կանչեցի, ում կանչեր, մորը կանչեր իրա, հորը կանչեր, քեռուն կանչեր, օգուտ չկար, տիրոջը կանչի, տիրոջը կանչեցի և ինձ պատասխանեց, դժողքի փորից աղաղակեցի և դու լսեցիր իմ ձայնը, քանի որ դու գցեցիր ինձ անդունդը, ինքը տեսնում որ Աստված գցել է, թույլա տվել, որ ինքը ընգնի տեր, ծովերի խորքը, հեղեղները ինձ պաշարեցին, քո բոլոր կոհակներն ու ալիքները անցան իմ վրայով, և ասացի թե արտաքսվել եմ քո աչքի առաջից։ Մտածեց, որ Աստված իրան հեչ արեց, մոռացավ, լքեց, բայց այդպես չէ, Պողոս առաքյալը ասում է, Աստված միշտ հավատարին է, եթե մենք իրեն չթողնենք, ինքը երբեք չի թողնի մեզ, այո սիրելիներ, եթե քո հայրն ու մայրը քեզ կթողնեն, Տերը երբեք չի թողնի քեզ, և ասում է, սակայն շարունակելու եմ քո Սուրբ տաճարին նայել, ջերերը ինձ պաշարեցին, նույնիսկ մինչև հոգիս, անդունդն ինձ պաշարեց,
Մոլախոտերը ինձ իմ վրա փաթաթվեցին, ես լեռների հիմքերի մոտ իջա, երկիրն իր նիգով ետևումը սեր հավիտյան, բայց դու իմ կյանքը դուրս բերեցիր գուբից, ով իմ Տեր Աստված, հլա դեր ձկան փորի մեջա, բայց ինքը արդեն դուրս եկած այրան տեսնում, որովհետև ինքը գիտի, որ իր երկնավոր հայրը իրեն այնպես չի, նա ճանաչում է Աստծուն, ինչպես Աբրահամը ճանաչեց, հիշում եք Իսահակին ասում է, Աստված կնախախնամի զոհը, նախախնամող Աստված է, եւ Հովնանը տեսնում էր այդ բանը, որ ինքը հասկանում էր, որ ինքը եթե զղջում է, հասկանում է իր սխալը, Աստված իրեն պիտի հանի այդտեղից, ասում է, ես դու ինձ դուրս բերեցիր գուբից, ով իմ Տեր Աստված, դեր դուրս եկած չի, տեսեք ինչ հավատք է, զորավոր հավատք, եւ մենք այս հավատքը պիտի ունենանք սիրելիներ, մեր համար, մեր ընտանիքների, մեր ազգի, չենք ունեցել, մեղա ասենք Աստծուն, եւ այսօրվանից սկսենք այս հավատքով Աստծուն աղոթք անել, եւ ասում է, հոգիս ներսումս երբ որ նվաղում էր, հիշեցի Տիրոջը, անգամ որ արդեն անհուսության մեջ ես հայտնում հոգի տանը վաղում, էլի Տիրոջը հիշի, էլի Տիրոջը աղոթքարա, անգամ եթե Սատանան էլ փսփսա, որ այլևս վերջ, Աստված քեզ չի լսում, ասա հետից գնա Սատանա, ես Տիրոջն եմ կանչում, իմ երկնավոր հորը, ես նրա զավակն եմ, եւ իմ աղոթքը քեզ մոտ, քո սուրբ տաճարը հասավ, սուտ ունայնությունների նայողները լքում են իրենց ողորմությունը, նրանք ովքեր կուրքերի են հավատում, չաստվածների են կանչում, նրանք ողորմություն չեն գտնում, բայց ճշմարիտ ու կենթանի Աստծուն կանչողները միշտ ողորմություն կգտնեն, բայց ես, տեսեք ասում է, օրհներգության ձայնով քեզ զոհ պիտի մատուցեմ, ուխտերս պիտի կատարեմ, իմ փրկությունը Տիրոջից է, օրհներգության ձայնով քեզ զոհ պիտի մատուցեմ, ինձ զոհ պիտի մատուցեր Հովնանը, որ Աստծուն հաճելի լինի, իր այս կոտրված սիրտը արդեն զոհ էր, իր փառաբանությունը Աստծուն այդ վիճակի մեջ արդեն զոհ էր, զոհաբերություն էր, որը հաճելի է Աստծուն, հեճեղել է, որ նեղության ու դժվարության մեջ մենք փառաբանենք, գոհանանք, շնորհակալ լինենք Աստծուն, հետարքիր պահ է դա, եւ Աստծուն դա հաճելի է սիրել, եվ Աստծուն ընդունելի է, դժվար բան է, հեչ այդպես հեշտ տեղ չէր Հովնանը, բայց ասում է, ես շնորհակալության ձայնով, այսպես է ասում, որ հիմա էլ ես շնորհակալ եմ քեզանից, եւ հետո էլ պիտի շնորհակալության ձայնս բարձրացնեմ քեզ, եւ այն ինչ ուխտ եմ արել պիտի կատարեմ, եւ Տերը ինչ արեց, հրամայեց ձկանը, եւ նա Հովնանին ցամաք փսխեց, դուրս թռավ Հովնանը կետի փորից դեպի ցամաք, հետո Նինվե գնաց եւ քարոզեց, եւ Նինվեն ապաշխարեց մարամասներին, չեն կանդրադառնում, բայց մի փոքր բան, որ կուզեմ սրա վրա այն ուշադրություն դարձնենք, որպես քրիստոնյա իմ եղբայրներ, քույրեր, շատ կարեւոր պահ է, երբեմն մենք բաներ կամ մեր կյանքում այնքան կարեւորում ենք, երբ որ Հովնանը ամեն ինչ արեց, գնաց, որ մի քիչ հանգստանա, Աստված հրամայեց մի հատ դդում դուրս եկավ այդպես, եւ մեզ տերևներով ինչ-որ բույս էր, եւ ծածկեց Հովնանին, որ արևը չխփի, Հովնանը իրեն լավ է զգում այդ դդումի տակ, եւ հետո Աստված հրամայեց, եւ մի հատ որդ ճիճու կերավ այդ դդումը, եւ չորացավ այդ դդումը, եւ Հովնանը շատ տխրեց, եթե մենք տենց կարենանք տրտմություն ապրել մեր ազգակիցների, մեր հարևանների, բարեկամների համար, երբեմն մենք սարքավորումներ ունենք, չգիտեմ տեսակ-տեսակ բաներ, մեկի համակարգի չփչանա, մեկի հեռախոսը բջիջային փչանա, ամեն ինչ կանի, ոտքով կհասնի ուր, չգիտեմ ինչ կանի, ծանոթ ճարի, բարեկամ ճարի, մինչև սարքի, ցավ է ապրում, բայց երբ որ իր կողքի հարևանը կամ բարեկամը հիվանդ է, տկար է, եւ Աստված իրեն ասում է, գնա մի հատ այդ մարդու հետ խոսա, կարող է չընդունի էլ Հիսուսին, բայց Աստված է քեզ ասել, գնա խոսա, կընդունի, չի ընդունի, դա քո գործը չի, դու Աստծուն թող, բայց եթե Աստված քեզ ասել է, գնա այդ հիվանդին, ասա, կարեկից եղիր, մարդասեր եղիր, մենք չունենք դա,
Մենք եկեք անկեղծ լինենք, ապաշխարենք այս բանի համար։ Այսօր մենք խոսում ենք, եւ մեր ջեմաքուրն էլ հիշեց այս բանը։ Հա մարդ այլի հիվանդացել է, տկարա, հասկացանք։ Բա բոլորս արհամարենք, մենք քրիստոնյաներս էլ արհամարենք, մենք պիտի կարողանանք սովորել սիրել Քրիստոսի սիրով։ Եվ այս հովնանը, երբ որ այդ դդումը փչացավ, չորացավ, այնքան տխրեց, Աստծու հետ խռովեցել, չէր էլ ուզում իսկի Աստծու հետ խոսալ։ Աստված ասում է, հովնան, դու այդ դդումի խաթեր, այդպես նեղվեցիր, ասում է, ինչքան մարդիկ կան, որոնք ասում Նինվեի մեջ աշն ու ձախը իսկի չգիտեն, դրանք ինձ համար ավելի թանկ են, և ինչքան անասուններ, բաներ կա մեր կյանքի մեջ ավելի արժեքավորում գնահատում ենք, քան մարդկանց։ Տերը թող մեզ ողորմություն արի։ Մենք թե ամբողջ հոգով, ամբողջ սրտով, ամբողջ զորությամբ սիրենք մեր Տեր Աստծուն և միմյանց սիրենք, այսինքն ծառայենք իրար։ Սիրել չի նշանակում չգիտեմ ինչ է, ծառայել, որս ինչքանով կարող ենք, որս ինչպես կարող ենք, ծառայենք իրար, մեր եղբայրներին, քույրերին, և սա նշանակում է, մենք ծառայում ենք Քրիստոսին։ Այո, որովհետև Տերը ասում է, «Այս երեխեքից մեկին արեցիք, ինձ արեցիք»։ Թող օրհնյա լինի մեր Տերը, և այս շնորհները, որ Սուրբ Հոգին այնպես առատաբար ուզում է տա, լցնի մեր օրը, մենք էլ ընկալենք, ընդունենք և խոնարհությամբ ծառայենք, սիրելով մեր մերձավորներին և ամբողջ հոգով, սրտով սիրելով մեր Տեր Աստծուն, փառավորելով հորը որդուն և Սուրբ Հոգուն։ Ամեն։